Եսայի երեկ տարածած հայտարարության մեջ Մայր Աթոռը ասաց, որ իրավական ճանապարհներն է, հա, օգտագործելու բռնազավթված Հովհաննավանքը ազատագրելու համար։ Նախ կխնդրեմ սրան անդրադառնաք, ինչ ակնկալիք կա առհասարակ իրավապահ համակարգից եւ ինչ ճանապարհով եք էլի գնալու։ Տեսնում ենք, որ ներողություն, շարունակեմ, որ իրավական համակարգ վերջին շրջանում առհասարակ չկա Տեր Եսայի, եթե շատ սենց խորանանք, հա, այլ ընտրանքը ո՞րն է լինելու այստեղ։ Նայեք, նախ հստակ է եւ որոշ է, որ Հովհաննավանքը սեփականության իրավունքով պատկանում է Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնին։ Եւ կարծում եմ, շատ նաեւ հստակ է, որ Հովհաննավանքում այսօր խախտված է եւ նաեւ եւ տեղի օրինավոր սպասավորների ծառայությունը, որոնց այնտեղ մուտք գործելը եւ հոգեւոր արարողություններ եւ հավատացյալների հոգեւոր խնամքը իրականացնելու այդ ամբողջ գործընթացը լիարժեքորեն խաթարված է։ Եւ բնականաբար այս երևույթը մտահոգիչ է բոլորիս համար։ Ինչ վերաբերում է իրավական գործընթացներին, գիտեք, որ նաև Մայր Աթոռի անունից փաստաբանները դիմել են ոստիկանություն այդ ապօրինի այդ ներխուժումը կանխելու, որովհետև փաստորեն հիմա այնտեղ մարդիկ ապօրինի ներխուժել են եւ այնտեղ ապօրինի գործունեություն են իրականացնում եւ կարծում եմ, պարզ, առողջ տրամաբանության շրջանակներում է, որ այդ ամեն ինչը ժամ առաջ պետք է դադարեցվի, եւ օրենքի առումով սա շատ հստակ է մեզ համար։ Ինչ վերաբերում է իրավապահներին, այո, մենք ունենք այդ մտահոգությունը, որ իրավապահ համակարգը այս ամեն ինչի մեջ, մեղմ ասած, հապաղում է կամ անգործության է մատնված, որովհետև այլ օրինակներ, երբ որ մենք նայում ենք, փորձը ցույց է տալիս, որ որտեղ նման անօրինական գործողություն, իրավապահ համակարգը իր ամբողջ ներուժով այնտեղ է լինում եւ փորձում է այդ ինչ որ գործողություն իրականացնել օրենքի սահմաններում։ Բայց այս դեպքում այս հապաղումը անհասկանալի է անկեղծորեն։ Նիկոլ Փաշինյանը այսօր առավոտյան պատասխանել է Մայր Աթոռի երեկվա այդ հայտարարությանը, հա, եւ նշել է, որ Հովհաննավանքում շարունակելու են աղոթքները, անկախ նրանից, որ դա փորձություն է համարել Մայր Աթոռը։ Ավելին ասել է, որ շարունակելու ենք աղոթքները Հովհաննավանքում, այնուհետև նաև Մայր Աթոռում, հա։ Սա դուք որպես սպառնալիք դիտարկում եք, այսինքն այն ինչ որ այնտեղ է տեղի ունենում, հնարավոր է մի օր էլ տեղափոխվի Մայր Աթոռ։ Օրինակ փականները փոխեն բոլորի։ Այդ սպառնալիքները նոր չէ, այսօր չէ, որ հնչում են եւ վարչապետի եւ նաեւ իշխանական տարբեր ներկայացուցիչների կողմից, որ պիտի գան Մայր Աթոռում իրենց Մայր Աթոռը զավթեն կամ նման տարբեր սպառնալիքներ կամ հայտարարություններ անում են։ Բնականաբար այս ամեն ինչը եւ ժողովրդավարության սահմաններից դուրս է, եւ օրինականությունից դուրս է, եւ որևէ առողջ բանականությունից դուրս է։ Ես չգիտեմ այդ հայտարարությունների հիմքում կամ այդ հայտարարությունները իրենց հոգեվոր զգացումների եւ ապրումների մեջ ինչպես են հիմնավորվում, բայց համենայն դեպս նման հայտարարությունների հիմքում որևէ հոգեվոր եւ անկեղծ զգացումներ ես չեմ տեսնում։ Տեր Եսայի, տեսեք, արդեն մեկ շաբաթից ավելի է հավանաբար, հա, որ Տեր Սարգիսը, Տեր Մանուկը չեն կարողանում, հա, մուտք գործել Հովհաննավանք, իրանք ծառայություն են անում այնտեղ, փոխված է Հովհաննավանքի դռան փականը, նախկին քահանան է արդեն, այսպես ասած, իրադրությունը իր ձեռքը վերցրել։ Ինչ ոնց եք էլի այս ամեն ինչին արձագանքում, բանը, ու առհասարակ այս ամենը ոնց է լուծվելու, նաև ասում են տան բանալին է փոխվել, որ ոչ միայն Ջան, իրականում շատ ենք խոսել այս մասին եւ իրավիճակը բոլորիս աչքի առաջ է։ Հիմա այստեղ, չգիտեմ, նոր հայտնագործություններ չէ, որ պիտի անենք։ Շատ հստակ է, որ նման իրավիճակները լուծվում են իրավական եւ օրինականության ճանապարհով միայն։ Այս մեզ համար ամենակարևոր հանգամանքն է։ Հիմա ինչքանով իրավապահ համակարգը այստեղ նախաձեռնություն կդրսևորի եւ օրենքի սահմաններում իր պարտականությունները կկատարի, դա կտեսնենք։ Ամեն դեպքում այս պահին մենք ունենք այդ մտահոգությունը, որ կա այդ հապաղումը, բայց Ամեն դեպքում սա է այն հիմնական եւ կարեւոր ճանապարհը։ Ինչ վերաբերում է Հովհաննավանքի զավթելուն, դե բնականաբար սա այս մասով էլ էլի հաղորդում տրվել է փաստաբանի անունից, եւ սա որպես նաեւ հանցագործություն է, որովհետեւ այս դեպքում խախտվում է մյուս եկեղեցում ծառայող մյուս հոգեւորականների գործունեությունը եւ ծիսարարողական կյանքը։ Ամեն դեպքում այս պարագային ամենակարևոր պայմանը, որ մեր իրավապահ համակարգը իր գործունեությամբ զբաղվի եւ իր պարտականություններին։ Իսկ եթե չանի, Մայր Աթոռը, բարձրաստիճան հոգեւորականները, այդ բոլորը ինչ էր անում այս դեպքում։ Դե ապրենք կտեսնենք, հիմա ես որևէ կանխատեսում անել չեմ կարող։ Մյուս ճանապարհները, որոնք հարցի լուծման են ուղղված, մեզ համար անընդունելի են այն առումով, որ կարող են, օրինակ, ասենք, գնալ ինչ-որ խմբով Հովհաննավանք, իրենց դուրս վռնդել այնտեղից, բայց սա բախումների կարող է տանել եւ դրա համար այս առումով մենք ձեռնպահ ենք, հավատքով, հույսով, որ իրավապահները իրենց գործը կատարեն։ Հետո ինչ կլինի, կտեսնենք, չգիտեմ։